Բարձրագույն դատական ողջի որոշումը 16/2026 ժամանակ թվական։ Որոշում Երևան քաղաքի առաջնահերթի քանդուրի իրավասության դատարանի դատավոր Դավիթ Գրիգորյանի քաղաքական պատասխանատվության ենթարկելու հարցի վերաբերյալ։ Բարձրագույն դատական խորհուրդը կազմում Մահագարով Ջանգիրյան, Մասնակցության Բեկտրեյան, Խաչատուրյան, Միքայելյան, Նախիքարյան, Չիչոյան, Քոչայան, Հանցարադարձյան նախարարի դերակալ Սունե Գրիգորյան, նախարարի ներկայացուցիչ Գասպարյան, ներկայացուցիչ Զրինարյան, Երևան քաղաքի առաջնահերթի դատարանի դատավոր Գրիգորյան, Երևան քաղաքի առաջնահերթի դատարանի դատավորի ներկայացուցիչ Սահակյան, քարտուղարության Շիրադյանի, դրանց նիստում քննության առնելով Հանցարադարձյան նախարարի պաշտոնատարի պարտականությունների կատարող Քրիստինե Գրիգորյանի Երևան քաղաքի առաջնահերթի ընդհանուր դատարանի դատավոր Դավիթ Գրիգորյանի քաղաքական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ միջնորդության բարձրագույն դատական խորհրդի դիմելու մասին 21 թվականի հունիսի 17-ի որոշումը ներկից ներկայացված փաստաթղթեր է, ղեկավարելով Հայաստանի Հանրապետության դատական օրենքի 21-րդ օրենքի 94/6-րդ մասով 142/5-րդ մասով, 154/4-րդ և 155/5-ով բարձրագույն դատական խորհուրդը որոշեց Հանրապետության նախարարի պաշտոնակատարի պարտականությունները կատարող Գրիգորյանի միջնորդությունը Երևան քաղաքի առաջնահերթի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Դավիթ Գրիգորյանի քաղաքական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ որոշում ուժի մեջ է մտնում հրապարակման պահից և վերջնական է։ Ստորագրել եմ որոշումը Բեկմեզյան, Միքայելյան, Նախիքարյան, Չիչոյան։ Իսկ համարում հարցը ստացվում է։